բացառվում է։ Չի բացառվում, որ Գեղարդն արդեն Հայաստանում չէ։ Միջով պապիժամանելը Գեղարդը պարտադիր պետք է գտնենք։ Գեղարդը 3 օրով տեղափոխվել էր հանգարան, որտեղից էլ գողացվել է։ Իսկ եթե Ռոմի պապին էլ Գեղարդի կրկնօրինակը ցույց տանք։ Ովքեր են պատասխանատու անդառնալի կորուստի համար։ Այս գործի համար մեզ շատ լուրջ մասնագետ է հարկավոր։ Հենզել Բրուտենց, Արգենտինա բնակ հայ գործակալ։ Մենք ես մեքենայով ենք եկել, որ աչքի չընկնենք։ Համարեք Գեղարդն արդեն իր տեղում է։ Ինչ ինչ դեպքի վայրում պրոֆեսիոնալների թիմը հարկավոր։ Գեղարդը գողացել են հերթապահազգիչի օգնությամբ։ Ոչ մեկի իրավունք չունեք հայտնելու ձեր Հայաստան ժամանելու իրական պատճառը։ Ոնց կուզես։ Սատանա։ Դեր այ, առաջ հոգի առաջ մարմնում։ Չէ, հորթյակ, 10 հոգի հետևում։ Ապահենա, որ մինչև նրա գալը ես պիտի Գեղարդը գտնեմ։ Բա որ չգտնես։ Ես արդեն գիտեմ, որտեղ է Գեղարդը։ Ես բացում եմ տուփը, որտեղ գտնվում է։ Հոկտեմբերի 18-ից, մեծ էկրանների, գործակալ 044, կատակերգություն, որը պետք է բացահայտեմ։ Գործը համարում եմ բացահայտված։ Մնում է գտնենք Գեղարդը։